Ես Սուրեն Պողոսյանն եմ, ներկայացնում եմ Կոմբատ Կարատե Կոբուդոյի ազգային ֆեդերացիան, մարզումներս անցեմ Գևորգ Ալիխանյանի մոտ, Սամուրայ կենտրոնում։ Հակառակորդին կասեմ, որ պինդ բռնվի և սպասի ցունամին։ Ես Հակոբյան Վահագն եմ, մենամարտելու եմ 52 կիլոգրամ քաշային կարգում։ Իմ արժիշն է Արամ Միսկարյանը, մենամարտը ամեն ինչ ցույց կտա, ես եկել եմ հաղթելու համար։ Վահագն Հակոբյանին կասեմ, որ իրականանու վախտը չի, թե դա տուն կաթիկը սարում է։ Ես ուզում եմ ասել, որ նա դուրս է տալի այս ընթացած, հաշկերից երևում է, որ ինքը եկել է պարտվելու համար։ Thank you.
Իմ արժիշն է Արամ Միսկարյանը, մենամարտը ամեն ինչ ցույց կտա, ես եկել եմ հաղթելու համար։ Վագեն Հակոբյանը կասեմ, որ իրականնելու վախը չի, թե դա տուն կաթիկը սարում է։ Ես ուզում եմ ասել, որ նա դուրս է տալի այս ընթացած, հաշկերից երևում է, որ ինքը եկել է պարտվելու համար։ Ես Սուրեն Պողոսյանն եմ, ներկայացնում եմ Կոմբատ կարատե Կոբուդոյի ազգային ֆեդերացիան, մարզումներս անց եմ կանց Գևորգ Ալիխանյանի մոտ, Սամուրայ կենտրոնում։ Հակառակորդին կասեմ, որ պինդ բռնվի և սպասի ցունամին։ Ես Հակոբյան Վահագնեմ, մենամարտելու եմ 52 կիլոգրամ քաշային կարգում։